Հարգելի գործընկերներ, այն ինչ որ առաջարկում է ելքխմբակցությունը, ըստ էության այլ բան չէ, քան Հայաստանը պետք է կատարի ռազմավարական նշանակության շրջադարձ։ Եվ սա բերվում է այն փաստաթղթով, որը շատ թերի է, եթե մեղմ ասեմ, որովհետև եթե մենք շրջադարձի մասին ենք խոսում, ըստ էության դա է, մենք պետք է հասկանանք, որ տիապացուցենք դրա կենսական անհրաժեշտությունը։ Այսինքն այդ չափանիշով, եթե մենք նայում ենք, ամեն ինչ առաջերտին պետք է անվտանգության խնդիրներով պայմանավորված լինի, որի թիվ մեկ հարց այսօր ունի Հայաստանը։ Անվտանգությունը ունի բոլոր բաղադրիչները, թե տնտեսական, թե քաղաքական, թե մյուս առումով։ Անկան տնտեսական բաղադրիչով, երբ որ հարցերը այստեղ բերվում են, համեմատության մեջ են բերվում, և կարող է շատ ճիշտ առավելություն կա Եվրոմիության հետ կապված, որ պետք է օգտագործվի ԵԱՏՄ տարածքում, ասելու համար, որ մենք դե պոտենցիալ ունենք, չենք կարողացել իրականացնել, եւ այստեղ մենք ենք բեղավոր իսկապես։ Բայց չի ասվում, եթե մենք կտրենք այդ հարաբերությունները, դրանից հետո մեր տնտեսությունը ի՞նչ վիճակում կհայտնվի։ Այդպիսի վերլուծություն գոյություն չունի, չկա այստեղ։ Բացարձակ բացակայում է ռազմական բաղադրիչը, որ հաշվեկշիռը ներկայացվի ռազմատեխնիկական աջակցություն։ Հայաստանը ստացել է այս տարածքից այսքան, այն տարածքից գրեթե զրո է, գրեթե, եւ եթե մենք խզենք այդ պարագայում, ինչպես ենք լցնելու այդ դատարկ սյունյակը Եվրոմիության հետ կապված, սա նույնպես իմ համար գլխավոր հարցերից է։ Այսինքն անվտանգության մասով որևէ հիմնավորում գոյություն չունի։ Եվ երկու առումով կարծում եմ այս նախագիծը բնականաբար մենք դեմ ենք եւ մերժելու ենք։ Նախ ժամանակավոր հանձնաժողովի ստեղծման ժամանակը շատ վատ է ընտրված։ Եվ այդ առումով էստեղ իհարկե հարց եղավ, բայց պատասխանը ինչ չգոհացրեց, որ այո, Եվրոմիության անդամակցության հետ կապված հարց ունենք, բայց համապարփակ համաձայնագիր ենք ստորագրելու նոյեմբեր ամսին։ Եվրոմիությունը ինքը իր քաղաքականությունը փոխել է այս ընթացքում, կամկամից հրաժարվել է եւ է առաջնորդվում։ Մենք հիմա արհեստական սրում ենք կամկամի հարցը, այսինքն մենք էլ ենք վերում օրակարգ։ Եվ զարմանում եք, որ ինչու իշխանությունները դրան չեն համաձայնվում։ Դուք ընդդիմությանը չեք կարողացել համոզել։ Այսինքն ռազմավարական բնույթի շրջադարձ կատարելու համար առնվազն այստեղ կոնսենսուս մինուս 1 վիճակ է ստեղծվում այսօր ազգային ժողովում։ Այս հարցի հետ կապված, որովհետև բացի ելքից բոլորը այս ճանապարհը ընդունում են։ Եվ ուրեմն բնականաբար ժամանակը շատ վատ է ընտրված, և կարծում եմ, որ իշխանությունները, եթե դա համաձայնվեն, ընձեւ ինչպես դուք եք բերում, այդ նշանակում է իշխանությունները օրակարգ են բերում ԵԱՏՄ-ից դուրս գալու խնդիրը։ Այսինքն մենք ինչ ենք ուզում անենք սրանով։ Թակարակը պետք է զարգացնել այն հնարավորությունը, որ Եվրոմիությունը տալիս է, և բնականաբար այն մրցակցության մեջ, որ տեսնում ենք մենք ինչ որտեղ զիջել ենք ԵԱՏՄ-ում, դա նաև նշանակում է, որ մենք ունենք հնարավորություն նույն Եվրոմիության հետ էլ շարունակել, թող ոչինչ, թող այդ մրցակցությունը լինի տնտեսական, դրա վատը ո՞րն է, թող մի գործընկերները հասկանան, որ մյուս դաշտում մենք խնդիրներ ունենք, և անեն այնպես, որ այստեղ մենք հետ չընկնենք։ Շնորհակալություն, պարոն Ռուստամյան, Սասուն Միքայելյան, ԵԼՔ պատգամավորական խմբակցության անունից։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ես դրա այդ մարդկանցից մեկն եմ, որ ստրագրել եմ, որպեսզի մենք դուրս գանք, այսինքն հանձնաժողովը ստեղծվի, որպեսզի քննարկվի, եթե մենք մտնելուց հետո մենք ինչ առավելություններ եւ թերություններ ենք ունեցել։ Հարցը դրանում չի, ես բազմիցս տարիներ եղել եմ ազգային ժողովում, եւ գիտեմ, եթե հանրապետական կուսակցություն մի հարցի շուրջ ուզում ա, որ ջրվի, չկայանա, հանձնաժողովը ստեղծում։ Դա եղել է այստեղ մարդիկ կան ստաց մազութի գործով, բարոյարության 27-ի դեպքերով, նման դեպքեր։ Այստեղ մտավախություն կա, հենց անվտանգության, պարոն Ռուստամյան, Ղարաբաղի հարցի հետ կապված։ Մենք մտանք ԵԹՄ առանց Ղարաբաղի։ Եվ մի պետության ղեկավարն Ազարբայանը, որ կարա մեր պետության ղեկավարն ասի, դու պետք է մտնես առանց, այսինքն հավասարի, մենք ուզում ենք ասենք, հավասարի պետք է հանդես գանք։ Ոչ թե Ազարբայանը ցուցարարի ասի, որ պետք է առանց Ղարաբաղի մտնենք ԵԹՄ։ Հիմա ես հարց եմ տալիս, չասեմ հանրապետականներ, ներկայիս կուսակցությունը, որը իշխում է, կարակ
նախագիծ ներկայացնեք կամ ինչ-որ հարցով հանդես գաք, որ Ղարաբաղն էլ մտնի ետմը։ Ես այս անկախության նախորդին հարցազրույց տվել ետմի հետ կապված, եթե մենք դուրս ենք մնացել, մենք մտել ենք առանց Ղարաբաղի ետմը, բայց վերջ-վերջ Ղարաբաղի հարցը ո՞րն է լինում։ Մենք գալիս ենք այս նույն մեկնարկային կետին։ Իսկ սա մեսիջա, որ մենք Հզգաստանանք, ոչ թե հանձնաժողովի ստեղծելու պահն ամենակ, այլ մենք սենց ուղիղ գնում ենք դեպի, չգիտեմ, անկում։ Մենք որպես պետություն հանդես չեն գալիս։ Կներեք են շուրիկի արկածների մեջ, որ ասում են միաս կոմբինատիա, խլեբ զավոդիա, ինչ ասում են, գոր մենք ենք, մենք կանենք, մենք կանենք, մենք մտավախություն ենք, պատերազմացած մարդ են։ Ինձ ամեն շատ ոչ մեկ խաղաղություն չի ուզում, ու շատ պատերազմացած մարդիկ ավելի շատ խաղաղություն են ուզում, բայց Ավրիլյան Քարոյան մի մատնանշեք, Ավրիլյան Քարոյան հարվեց, եթե հիշողությունը չի դառնում, զինվոր ազով է։ Եվ եթե նման մի հատ էլ դեպք լինի, ու Ռուսաստանը 3-4 օր հետո արձագանքեց, ինչպես պարոն Զեյնալյանը նշեց, մենք Ռուսաստանի հարց, ԵՏՄ-ը անդամ պետություն ենք, հասկանում եք, որ որպես պետություն մենք կարողանանք հանդես գանք, ոչ թե ինչ-որ որպես կամակատար։ Դրա համար մենք պետք է Հզգաստանանք ստեղ վիրավորվելու, տնտեսապես մի քիչ աճ կա, մի քիչ անկում կա, չգիտեմ, հարցը դրանում չի, հարցը մեր ապագա սերնդի մասին է, մեր արտագաղթի մասին է, մեր անկախության մասին է, որում կյանքեր են դրված, ձերքաբերվել կյանքի արյան գնով, որ չկորցնենք, հարցը դրանումն է։ Հիմի 90-ական թվականները ստեղ էլ մարդիկ կան, որ լավ գիտեն, որ կտրելով մենք հաց ենք ստացել, հավատքար, հաղթեցինք այդ պատերազմը։ Հիմի մենք ասում ենք, բերեք համախմբենք, այս իրավիճակը գնալով խորանում է, սրանից դուրս գանք, այս ամբողջ իմաստը, քննարկման առարկա դառնա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ծառուկյան պատգամավորական խմբակցության անունից Միքայել Մելքումյան, համեցեք։ Հարգելի գործընկերներ, իհարկե Հանրապետությունում ստեղծված ծանր, կրկնում եմ, ծանր սոցիալական, տնտեսական, տարբեր բնույթի խնդիրները միշտ էլ մտահոգում են։ Ես ասում եմ, երկու բան պիտի տարանջատենք, ԵՏՄ-ն չի վնասում այդ պրոբլեմները լուծելու։ Բայց այո, ես համաձայն եմ, որ մենք առանձին քննարկման առարկա դարձնենք, թե ինչի մենք ԵՏՄ-ի հնարավորությունները արդյունավետ չենք օգտագործում, ընդհուպ միջև մենք գնանք նրան, որ այո, Ռուսաստանը զենք է վաճառում Ադրբեջանին, Ռուսաստանի համար լավ օրեր չեն տնտեսական առումով, 15 թվականին նա վաճառել է 25 միլիարդ դոլարի զենք, 16 թվականին 10 միլիարդ, այս տարի շատ ավելի քիչ, բայց դա ԵՏՄ-ի մեր կամ ընդհանրապես մեր ստրատեգիական գործընկերության առումով պետք է արժեք ունենա դա, այսինքն մենակ այդ զենք վաճառելով կամ բանով չի, դրամով չի։ Քանի որ ժամանակը միևնույն է կարճ, ես ուզում եմ անդրադառնամ գազի հետ կապված, այստեղ շատ խոսվեց, և նաև Վրաստան, Մոլդովա։ Վրաստանը ստանում է սոկար ընկերությունից ադրբեջանական սահմանի վրա 200 դոլարով, վաճառում է վերջնական սպառողին 240-245 դոլարով։ Մոլդովան 190 դոլարով, 230 դոլարով վերջնական։ Մենք ինչ ենք անում։ Սահմանի վրա ստանում ենք 150 դոլարով, գալիս է կրկնակի, մի քիչ իջել է պարոն, կրկնակից ավել սա պետք է մենք քննարկենք, այսինքն հանրապետության ներսում, հանրապետությունում ստեղծված պրոբլեմները, էլ եմ ասում, դուրս չգրենք, ԵՏՄ-ը օգտվենք ԵՏՄ-ի շուկաների հնարավորություններից։ Հիմա մի այլ բան եմ ասում, իսկ ինչա, որպես այլ ընտրանք մեզ առաջարկվում։ Կարող է մենք գիտենք, որ կա երաշխիքներ, որ մի 7-8 միլիարդ դոլար հոսելու է Հայաստան, ով է դեմ եվրոպական մշակույթի, միայն կողմենք, դրա համար ասում ենք, այո, Ռուսաստանը ճիշտ ասեց, ով այս ստատուս քվոյով մենք քայլեր ենք կատարում։ Հիմա բերեմ է GSP Plus համակարգի մասին, Միրան Հակոբյանը չի ստացել GSP Plus, 6400 ապրանք, ամբողջ թեթև արտնաբերությունը GSP Plus-ի մեջ է, քանի ապրանք ենք մենք արտահանում Եվրոմիություն զրոյական, 800-900 ապրանք, այսինքն մենք օգտագործում ենք, մեր ձերքերը ինչ-որ մեկը բռնել է, որ այդ GSP Plus-ից համակողմանի օգտվենք և գնանք, նշանակում է կան խնդիրներ, որ մենք չենք կարող ես պահին հաղթարենք տեխնիկական կանոնակարգերը, ստանդարտացման, սերտիֆիկացման հարցերը, սրանք անբաժան ուղեկիցներ են, սրանք էլ եմ ասում, սրանք ուրեմն այսպես վիրտուալ վերլուծություններ չեն, որ ասենք հստակ բանկա, բայց արմատական հարցը, դա հանրապետությունում ֆինանսական ռեսուրսների առկայությունն է,
կտրեցինք այդ քողը, ուրեմն մենք այդ ամսական 150 միլիոն դոլարը շատ կարող է քչանա կամ ավելի լուրջ խնդիրներ կառաջանա։ Մենակ վարորդական իրավունքների մասով տեսանք, թե ինչ է ալնում։ Պատկերացրեք, որ մենք գնանք ավելի կոշտ մոտեցումների։ Ծառոկյան դաշինքը հետևողական է, ոնց որ մենք ժամանակին քվեարկել ենք կողմ լինելու ԵԱՏՄ մտնելու, հիմա նույնպես կողմ ենք, նշանակում է ներկայացված նախագծին, մենք հստակ դեմ ենք քվեարկելու։